Δεν μόνο και ένα άραβο την αμερακνίζα τρανομέζω την εσπόκα. Και εγώ και γιατί αν είμαι αυτό, δεν κάτω κρυσβάω και μία τώρα, αν ξανά Իսկ ինչ հիմքով մերժվեց։ Որոշումը չենք ստացել դեռ, չեմ կարող ասել, որ ինչով պատճառաբանել։ Որոշումը չի դրամատրվել։ Համենը ձայնագրային հրապարակել է որոշման եզրափակիչ մասը։ Իսկ եզրափակիչ մասից որոշակիորեն հայտնի չի դառնում, ինչի մասին էր խոսքը, ինչ հիմքով պիտի լինի։ Իսկ առաջաճանը ինչով էր հիմնավորել։ Առաջաճանը, որ արկա է հիմնավոր Կասկադ։ Ինչպես։ Որ արկա է հիմնավոր Կասկադ, որ անձը թույլ է տվել այն արարքները, ինչու որ մեղադրվում է։ Հիմքը բոլորին է, հիմնավոր Կասկադն է։ Հիմնավոր Կասկադ, ինչպես նաև քրեական դատավարության 185-ով սահմանված, որ կարող է թաթևի քննությունից, կարող է խոչընդոտի քննությանը, ազգային ոչ դատավարության մասնակիցների դա։ Չնայած որ ներկայացած նյութերը որևէ ապացույց փաստարկ բյալ չի ներկայացրել քննիչների կողմից։ Բայց այս օրը դա